Բարև բոլորին, այսօր ես կխաղամ Brawl Stars։ Ու այսօր մի անգամ էլ մի հատ կտենանք Սպրաուտին։ Ավելի շուտ մի անգամ էլ չէ, ես եմ տեսել։ Բայց չեմ նկարել։ Այսօր գնահատում եմ Սպրաուտին։ Խաղում եմ ու գնահատում։ Էսի մի քիչ կամացացնենք։ Ավելի շուտ լրիվ։ Всё։ Հիմի։ Так, Эль Примо, приветик։ Եթե մի քիչ վատ եմ խաղում Սպրաուտով, այդ նորմալ է, որտեվ երեկ եմ հանել Սպրաուտին։ Ու այդքան շատ Սպրաուտով չեմ խաղացել։ Այսինքն, հələ բրոնզ է էլի Սպրաուտը։ Ինձ որ եթե վատ խաղամ, այդ նորմալ է։ Սպրաուտը ինձ դուր է գալի, որովհետև նախ առաջին բումեր է ու իրա կրակածը սղում է։ Երրորդն է, որ իրա սուպերն է ինձ դուր գալի, լավն է սուպերը։ Լավ, եկեք մի հատ Սպրաուտով ստրելակավինյա խաղանք։ Ճիշտ է, այդ իմ մի քիչ ապուշություն, ապուշ բան է, բումերով ստրելակավինյա, բայց եկեք խաղանք։ Որովհետև Սպրաուտը լավիկն է, այսինքն կարա խաղանք, կարա խաղամ մյուսների դեմ։ Չէ, ոչ։ Օ-օ։ Փախնում ես արդեն։ В общем, ընկանք էս Էդգարի հետևից ու չենք կարող գնանք։ Հենց որ ես ընտրեցի կայնելը։ Բայց ուրեմն էս Էդգարին ուշադրություն չեմ։ Ա, իր համար ուրիշին գտավ Էդգարը, էդ էլ։ Արա դե պոկ տու, կամ խփի, կամ պոկ։ Լսեց, բայց մի անգամ խփեց։ Չգաս։ Հոպ, հոպ, հոպ։ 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 Լավ եք, լավ եմ խաղում։ Вообще։ Ահա։ Չէ, լավն է Սպրաուտը։ Վիդեոյի վերջում ես Սպրաուտին գնահատելու եմ։ 10-ից գնահատական եմ դնելու։ Հենց որ եթե Սպրաուտը վատ եղավ, լավն է ինքը։ Սպրաուտը լավիկն է։ Ու իրանով շատ հեշտ է խաղալ ու կրել։ Սպրաուտը սիրում է փակ տեղեր, որ սենց ավելի խիտ տեղեր լինի, էլի, որ ինքը էն իրա սուպեր օգտագործի ու այդ մարդը մնա տուպիկում, հետո Սպրաուտը կրակի, կրակի, կրակի և բում։ Դրա համար Սպրաուտին բարձր ես վիդեո վերջում կգնահատեմ։ Ինքը իսկականից լավ բրավլեր է, ճիշտ էր արել, որ միֆիկ ընտրե իրան։ Սպրաուտը դրան արժանի է։ Ու ես որ ես բոտերի հետ խաղում եմ, հասկանում եմ, որ Սպրաուտը հայրաքից այդքան լավն է։ Նայ, օրինակ, սուպերով եկալին, հոպ, տես տենց։ Հիմա խաղը Միշա։ Դուք չեք մոռանում բաժանորդագրվել ու լայք դնել այս վիդեոյին, որ մենք հասնենք 50 բաժանորդ ու այս վիդեոյին տակ հասնենք 20 բաժանորդ, որ ստրիմի կանեմ։ Ո-օ, ո-օ։ Մենակ Սպրաուտի վատը այն է, որ ինքը մոտիկից է բոտություն անում։ Ասենք, եթե ես ստե գցեմ, ի՞նչ կլինի։ Չէ, ստե։ Այ, այստեղ։ Վաու, ուղղակի գնում է։ Հոպ, լավ է։ Էդի լավ է։ Հոպ, հոպ, հոպ։ Անիմաստ օգտագործեցի, անիմաստ այս բաների մեջ ընկա։ Բայց սրան կարանք մենք տեղ կանենք, ասրան չգիտեմ։ Ա, հիմի կանք։ Օ, սաղ քեզ եկալ իր, արա։ Ինձ էլ իսկական գողա։ Հոպ, գողացել։ Օրա, շելու։ Ստեյնում եք, չեք բաժանորդագրվում, չեմ կարող խաղալ։ Նենց որ բաժանորդագրվեք, որ ինձ ուժ տաք, որ կարողանամ կրեմ Սպրաուտով։ Համե կոմենտներում գրեք, որ խաղը փորձեմ կամ ինչ չելենջ անեմ, որտեվ ես էլ չգիտեմ ինչ չելենջ անեմ։ Եթե ուզում եք, կարամ ինչ անեմ։ Ինչ կարելի անել։ Չգիտեմ, մեկնաբանություններում գրեք։ Ես յոքից հենա արդեն չեմ կարող։ Որտեղ ինչ կարելի անել դրա համար, սենց նկարում եմ ոնց եմ խաղում։ Ա, ես հասկացա ինչ կարելի անել։ Եթե այս վիդեոն հավաքի 20 դիտում, ես էդի կանեմ։ Այս վիդեոն։ Հուսով եմ, որ մի բան ասում եք, չէ, չբաժանորդագրվեմ, չլայքեմ, եկա ինչ անելու, որ ես ձեզ ասում եմ շատ հետաքրքիր բան եմ անելու, համ խնդալու ա լինելու, համ է հետաքրքիր ա լինելու։ Նենց որ դուք բաժանորդագրվեք, լայքի կդրեք ու կոմենտներում գրեք, չէ, ու այս դիտումը հավաք, ու այս դիտումի տակ եկեք հավաքենք, ինչքան ասի, հա, 20 բան, այս ինչ ա, եկեք այս դիտումի տակ հավաքենք 20 դիտում, այս վիդեոյի տակ հավաքենք 20 դիտում ու արդեն էդ իմ ասածը դուրս կգա։ Որովհետև չեմ սիրում սրանց։ Հոպ, չասցրի։ Արախի հենց մոտն ա գնում, աչ լավ, հենա։ Ես էդ որ ասում եմ էդ խնդելու բանը անելու եմ Free Fire-ով։ Եթե ուզում եք, մի ձև ավելի շուտ Բրավլով չի լինի։ Չէ, այդ վիդեոն կանեմ ես Free Fire-ով ու շատ հետաքրքիր ա լինելու։ Հուսով եմ մենք այդ Օրո, ես դե լավ եմ։ Հուսով եմ կհավաքեք։ 50 բաժանորդ դառնանք։ Նոր սթրիմ անեմ։ Չէ, Սպրաուտը իմ դուրը շատ ա գալիս։ Ով ինչ ուզում է, ասի Սպրաուտը լավն է։ Ես մի վաղ Սպրաուտին չէի սիրում, որովհետև, չգիտեմ, իմ համար սովորական բրավլեր էր ինքը, բայց հիմա ինքը, չէ, ես իրեն շատ եմ սիրում։ Հետո էլ իրան սկսեցի շատ սիրել, որտեղ իր սուպերը տեսա, իսկ հիմա իրա սիրում եմ ավելի շատ իրա այն ասենց որ կրակում ես ու սղում է, այ դրա համար։ Դինամայքին մի հատ սենց, ըհը, շա մենք դառնանք սնայպ, Եթե սենց անեմ կջոգին, որ ես, ա, ճիշտ է, կյանքս ա գալի տալու։ Օրո, բոց եթե բան լեր, եթե կյանքը ցույց չտար, շատ լավ կլիներ։ Օ, պրիվետցիկ։ Ես իմ համար ստեմ կանգնած կիտը ընդ է միау, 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 մեկ է դինամայքը գալիս է, մի ուդարով իրան դդշ, դդշ, դդշ։ Օրո, մնում են հիմի էլ սենց սկզբից ինձ չուտեն։ Չէ, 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 չէ։ Օրո դե, հենց սկզբից ոնց որ պլանավորած էր ի վրա հարձակվել, հետո նոր ուրիշին։ Կարող է դրա համար է, որ ես եմ ամենաուժեղը։ Սրանց թողեց քայլի։ Դե, արդեն գնացել է 12 րոպե վիդեոյից։ Իսկ ինչ որ ես կասեմ Սպրաուտի մասին, դա միայն ու միայն լավ բաներ ա։ Սպրաուտը լավն ա, կյանքը լավն ա, խփելը լավն ա, սուպերը լավն ա, էլ ինչ է մնում։ Խփելու երկարությունը լավն ա, դե ու դեռ մի նայեք, որ 1600 ա, էդի հեչ вообще կապ չունի։ Ա, զարատ, պերեզարատը լավն ա։ Սրա դեմքը ուր ա։ Էս կինը։ Արա, Շելիկ։ Խեմ ես դեռ Շելիկ ասում։ Արա, Շելի, արա։ Դե ու երեխա չէ, Շելիկ։ Խետը Շելիկ ա, որտեղ չի կարող ինքը խփի։ Ինչ ա տալիս։ Արա, էդ գռի իդիոտ չէ, չգաս։ Արա, էս ինչ է գալիս, Արա, ես էլի, ուր է թվում եմ հետևցես 7 հոգի պարտադիր պետք ա լինի։ Լավ, կփորձենք խաղաղ տեղով խաղալ, այսինքն չենք եթե անենց տեղեր, որ շատ սունդուկներ լինի, որտեղ դե մարդիկ գան։ Արա, բայց ոնց եմ սկիմ եմ տիքի սկինը։ Այս եղավ, ոնց որ, ա, չէ, էստի Սպայք ա։ Դե։ Բա, մի հատ կակտուս ուտենք։ Սպայքին յո կակտուս։ Ահա, կակտուս, նյամ, նյամ, նյամ։ Համով էր էս կակտուսը, կարելի է մի հատ էլ բոմբ փորձել տալ։ Ահա։ Օ, էս բոմբն էլ էր համով, կարող է սնդուչոք էլ համով էլի։ Օ, էս ավելի համով էր։ Օրա, էսա, այս սկինը շատ եմ սիրում տիքի։ Չէ, էլի։ Ամենաշատը չեմ սիրում, երբ որ Սպրաուտով խաղում եմ ու երեք հոգի հետևից ես ելա հոգի։ Հոպ։ Ուֆ։ Այսի չէ ես։ Հա։ Էլի հետևից ասելով։ Այ ես սուպերը սխալ դրի նայ։ Թե չէ սաղ լավ կլիներ։ Չէ։ Արդեն պետք է մոռանալ, որ էս իմ որ Սպրաուտի հետ բոտեր են խաղում։ Սրանք արդեն մարդիկ են, պետք է նորմալ խաղան։ Որը ոնց եմ ուզում Լիլիին ունենամ, բայց Լիլիին տեսա հիշեցի։ Հալալ է այն մարդուն, որ ունի։ Սրան փորձենք խաղալ, Տնենք կոպեկը համով բանա։ Օ, հա։ Հմ, կրվար, այսպես փակ տեղեր ա սիրում Սպրաուտը, որ իր համար գմփցմփը։ Երի, երա, ուր գնացիր։ Οκ։ Վախկոտա փախա։ Եկա սիրուն բռնեցի։ Օրո, պլեյերի, Էլ Պրիմիկո։ Էլ Պրիմո, Միկո պլյուս Էլ Պրիմո, Էլ Պրիմո պլյուս այն թռնող կապիկը։ Հավասար է Էլ Պրիմիկո։ Nice։ Այ Լիլին եմ ուզում ուտեմ։ Օրոչի սուպերը որ թռավ վրես։ Նե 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 բրո, նե նե նե։ Հոպ, եկել ենք բանը, սուր բանը համովը։ Ես մի քիչ համով չէր, չէ։ Բայց զատո գողացել։ Կարող է մի հատ սրան բան անեմ, ինչ անեմ։ Ապի ուր ես տես, քաշած գալի գլխը հանգած։ Այդ հասկանանք էլի իրար։ Թուփ։ Յո, յո, յո։ Յո, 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 յո։ Արա ինձ ասա, որ 12 հատ իմ սունդուկի բանից ունեմ, բայց էլի վախենում եմ։ Էլի գրեմ։ Օրով լավ կրում է։ Ինչի։ Դե գնա արա։ Արա հերիք չի խաղաս, գնա։ Հələ սիս կռիսն է, գնում է կյանքը հավաքում, գալիս է վրես, լավ է էլի։ Լավ էլի, լավ էլի։ Չէ, չսիրած պատմող և գամ, այ։ Nice։ Հազիվ Սպրաուտով գրինք։ Ինչ կտաս մեզ։ Օ։ Չէ, օ։ Կարելի է Սպրաուտին գաջետ առնել հաջորդ անգամ։ Ландшафтный дизайн. Спраут съедает куст, восстанавливая. А, եսի գիտեմ, եսի լավիկ է։ Спраут заряжает супер. Այսի կառնենք։ Եթե գաջետ ենք ուզում, եսի կառնենք։ Չէ, ուրեմն չենք առնի գաջետ։ Թե առնենք։ Չգիտեմ։ Սպրուտին արժի գաջետ առնել։ Սպրուտին, հա, արժի, բայց իրա գաջետները ինչ արժի առնել։ Օ, օ։ Դուք տեսել եք, որ ես ոնց շուտ մեռնում եմ։ Չէ։ Սենց չի կարելի։ Օրինա, օրա չէ ինչ օրինա։ Է, մեկը ենք արենա։ Արենան մեր համար չի։ Մենք բումեր ենք, մենք արենա չենք գիտում։ Կարելի է հաջորդ վիդեոյում Սպրաուտին սարքել Սինգեր։ Ինչ կասեք։ Օ, Activated Piper։ Հաջող Piper։ Ահա, հաջող Brock։ Մի հատ խփում եմ, սա մեռնում է։ Այսպես չի գերելի, այ մարդ, այսպես թույլ է գերելի։ Արիստե։ Գնաց։ Էս, ահան։ Մի հատ սենց անենք, զարատկա ենք վեկարում։ Պատից։ Օ։ Լավ բան։ Spider։ Oh, yeah. Oh, yeah. Գմփը, գմփը։ Իրեք kill գողանալով ես եղա ամենալավ խաղացողը։ Իսկ դուք չեք մոռանում, բաժանորդագրվեք իմ ալիքին ու դնեք լայքիկները, որովհետև դա շատ կարևոր բան է իմ համար։ Դե լավ, այսօր էս վիդեո ստացվեց, ընդամենը Sprout-ին փորձեցի, գնահատեցի ու ոնց ասել էի վիդեոյում, ես վիդեոյի վերջում եմ Sprout-ին գնահատելու ու հիմիկ էլ գնահատեմ Sprout-ին։ Sprout-ը լավն է, ուղղակի ինքը բումեր է, այսինքն իրա հետևից երբ որ գնում են, սենց ասած, Sprout-ը չի կարող իրանց խփի, բայց Sprout-ը լավն է, այսինքն ես իրեն գնահատեմ 10-ից 9։ Ինչու 9, որովհետև չէ, լավ, խի, 10-ից 9.5, լավ։ Էս էլ այսօրվա վիդեոն։ Շնորհակալություն դիտման համար, չեք մոռանում լայքիկներն ու բաժանորդագրությունը ու դիտումները հավաքում ենք 20 դիտում, 50, չէ, 20 դիտում ենք հավաքում, էն իմ ասածն ա հելնում, ու հասնում ենք 50 բաժանորդ ու այս վիդեոյի տակ հասնում ենք 20 լայքի։ Bye bye։